Քննչական կոմիտեում 5 ժամ էին շարունակվում է հոգևորականների հարցաքննությունը։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն մի քանի հոգևորականների հարցաքննությունն այս պահին ավարտվել է։ Ավելին, Արմլու լրատվականին իրավապահ համակարգից հայտնի է դարձել, որ հոգևորականներից ոմանց քննիչը ինչ հարցեր է ուղղել։ Մասնավորապես հարցերից մեկը եղել է Տեր Արամի մասով, թե օրինակ նրան կարգալույծ անելը օբյեկտիվ է եղել, թե ոչ, արդյոք նրանք կիսում են կաթողիկոսի որոշումը Տեր Արամին կարգալույծ անելու մասով։ Արմլու լրատվականը այսօր հրապարակել էր, թե որ հոգևորականներն են հարցաքննվում քննչական կոմիտեում, մասնավորապես քննչական կոմիտեում հարցաքննվում են Հրայր Շնորհքը, Տեր Մուշեն, Տեր Մկրտիչը, Տեր Զորայրը, Մուշեղ Սրբազանը, Հայր Ռուբենը։ Նշենք, որ Արա Զորաբյանը նաև այս մասով հայտարարությամբ էր հանդես եկել, նշելով, որ Մայր Աթոր Սուրբ Էջմիածնից եւ Արագածոտնի թեմից ավելի քան 8 հոգևորական կանչվել են քննչական կոմիտե։ Նրա խոսքով նրանց ԿԿ-ին կանչել Նաթան Սրբազանին առնչվող ձայնագրության հետ կապված քրեական վարույթի շրջանակում, այս պահին նրանք վկայի կարգավիճակով են, հայտնել էր փաստաբան Արա Զորաբյանը։ Փաստաբանը նշել էր, որ քննչական կոմիտե կանչվել են ոչ միայն քահանաներ, այլև բարձրաստիճան հոգևորականներ, ըստ նրա հոգևորականները ԿԿ պետք է ներկայանան այսօր եւ վաղը։ Մանրամասներ այս մասով կներկայացնենք նաեւ քիչ անց։